կամերաները միասին։ Բայց այս Կարող ենք։ Նյուզեյմին ո՞ւր է տվել։ Պարոն Ալեքսանյան, Իշխան Սաղաթելյան այսօր հայտարարեց, որ իրավիճակը դահլիճում լարվեց այն բանից հետո, երբ իրենք ցեղասպանության թեմայով նախագծի մասին բարձրաձայնեցին։ Այդպես է, թե չէ։ Կատարյալ սուտ է, ուղղակի այն աստիճանի սուտ է, որ չգիտեմ էլ ինչ է, ուղղակի լայվը հետ տվեք, նայեք։ Իրանք իրանց խմբակցության ներսում երկու հոգի վիճում է, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը նկատողություն է անում, ասում է, ոնց որ իրար հետ այդքան էլ հաշտ չեք, նստեք, կանգնեք, նստեք եւ այլն, այս թեմայով բանը։ Իշխան Սաղաթելյանը, որ այս վերջի 5 ամսվա մեջ երևի առաջի անգամ Ազգային ժողով էր եկել, տեղից ինչ որ իրավիճակը լարում է, ու հետո սենց մամուլով վերնագրեր է գնում սինխրոնացված ընդդիմադիր, կեղծ վերնագրեր, թե իբր ցեղասպանության ուրացման բանաձևով եւ այլն, տենց նախագիծ են իրանք, բեմ այդ նախագիծը որ բերեն, իրանք են դատվելու առաջին հերթին։ Էդ էլ ասեմ, էլի, որ հանկարծ հարց չմնա, իրանք են դատվելու, որտեվ բա իհարկե Դաշնակցությունը ու Հանրապետականը, բա որտեվ իրանց իշխանության ժամանակ ա եղել, որ Ամերիկայի փոխնախագահ Ջո Բայդենը, այդ ժամանակ փոխնախագահն էր, հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետության նախագահը իրենց խնդրել է, որպեսզի ցեղասպանությունը չճանաչեն, եթե ուրացում եք ուզում, պոզով պոչով կենդանի չի, այդ ուրացումը իրանց շարքերում է, իրանց մտքերում է, իրանց սրտերում է։ Ցեղասպանության տենց ուրացողների թոփ հնգյակը ու տասնյակը Հանրապետականի ու Դաշնակցության թոփ հնգյակն ու տասնյակն է որպես այդպիսին։ Այսինքն ու նաև շատ սինխրոնացված մամուլով այդ վերնագրերը, թե իբր այս թեմայով օրինագիծ կար ու դրանով էր պայմանավորված, միանգամից վայրկյանական ձևով Օրենքները հետադարձ չեն դառնում, պարոն Ալեքսանյան, Դե, սովորաբար դե ես էլ կարծում եմ ցեղասպանություն ուրացողները նախկին ժամանակով չեն լինում ու իրանք կշարունակեն ցեղասպանությունը ուրանալ նաև ապագայում, բայց այնուամենայնիվ եթե Պարոն Ալեքսանյան, բայց տևական ժամանակի այս խոսույթը կա, այսինքն իրենք էլ ձեզ են մեղադրում, որ Դե իրանք շատ բան են անում, հիմա կա փաստ ու կա իրանց ասածը, որը փաստ լինելուց բավականին հեռու է։ Փաստը Ջո Բայդենի հայտնի այդ տեսանյութն է, որտեղ ամերիկահայ երիտասարդը մոտենում է, ասում է՝ ես հայ եմ, ցեղասպանություն ունի, ասում է՝ մի վայրկյան, մի վայրկյան, այդ ժամանակ դեռ բավականին ավյոնով լեցուն էր պարոն Բայդենը ու ասում է՝ ձեր նախագահը ինձ խնդրել է, որպեսզի ես չճանաչեմ, մենք չճանաչենք ցեղասպանությունը, որտեղ դա կխանգարի Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման։ Մեր իշխանության ժամանակ, մեր իշխանության ժամանակ, մեր իշխանության ժամանակ, ուզում եմ ֆիքսել, մեր իշխանության ժամանակ Ամերիկայի նախագահներին ոչ մեկը տենց բան չի խնդրել, ու եթե հիշում եք, մեր իշխանության ժամանակ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանաչել է ցեղասպանություն։ Բայց ինչի՞ Արարատ Միրզոյանը այդ դեպքում ասում, որ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը Հայաստանի Այո, մեր առաջնահերթություն, ճիշտ ասա, բացատրեմ, ինչ է նշանակում առաջնահերթություն։ Առաջնահերթություն նշանակ Չէ, չէ, ես թույլ տվեք իմ մեկնաբանությունը տամ, դուք հետո եթե դիտարկում ունենաք, խնդրեմ։ Առաջնահերթություն նշանակում է հետևյալը, որ երբ որ գնում ես ինչ-որ օտարերկրյա պետության ներկայացուցչի հետ հանդիպման, առաջին բանը, որ խոսում ես, քո առաջնահերթությունն է։ Այսինքն գնում ես, ասում ես, ճանաչեք ցեղասպանությունը։ Հիմա օրինակ մենք գնում ենք Ֆրանսիայի հետ, հանդիպում ենք Ֆրանսիայի մեր ներկայացուցիչների հետ, մեր առաջնահերթությունը հետևյալն է, օրինակ մեզ ի՞նչ զենք կծախեք, հարգելի ֆրանսիացի գործընկերներ։ Հետո երբ որ գնում ենք Հնդկաստանի հետ հանդիպման, ասում ենք, մեզ ի՞նչ զենք կծախեք, հարգելի, այնուամենայնիվ Հայաստանը շարունակում է պնդել, որ պետք է միջազգայինորեն ճանաչվի Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի և Թուրքիան պետք է ընդունի Հայոց ցեղասպանության փաստը, հետո բայց այստեղ խնդիրը, Հայաստանի Հանրապետությունը երբեք չի պնդել, որ Սերժ Սարգսյանը օրինակ նման բան ասել, Հայաստանի Հանրապետությունը, Սերժ Սարգսյանը, չէ, մի վայրկյան, դե հիմա մի վայրկյան, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը երբևիցե չեն պնդել, որ Թուրքիան պետք է ցեղասպանությունը ճանաչի, նոր լինի հարաբերությունների կարգավորում։ Իրանք պնդել են, որ պետք է լինի հարաբերությունների կարգավորում առանց նախապայմանների։ Բայց այս ընդդիմության մասով այս մի թեմա բաց մնացել, ես կներեք, որ ասում են, թե դրա պատճառով լարվեց, սինխրոնացված կերպով ընդդիմադիր մամուլով այս կեղծ տեղեկատվության գնալը, որ ուղիղ հակասում, ուղղակի լայվը բացեք, նայեք, տեսեք ինչից են խոսում այդ բանից առաջ, միջադեպից առաջ, ու տեսեք ինչա, վայրկյանական ուղղակի ռուսական մամուլը վերցրեց։ Ես տենց արագությամբ, որ ռուսական մամուլը հայկական մամուլից բան վերցնի, ես ուղղակի ֆիզիկապես չեմ հիշում։ Պարոն Ալեքսանյան, ցեղասպանության հետ կապված Նիկոլ Փաշինյանը Սփյուռքում հայտարարեց, դեռ պետք է տեսնենք ինչպես է տեղի ունեցել, ինչ է զոհերի թվի հաշվարկ էիք անում, Ո՞վ էր անում, ի՞նչն է կասկածի տակ դնում, ո՞վ ասեց կասկածի տակ, ո՞վ է կասկածի տակ դնում։ Եթե ասում է, դեռ պետք է հասկանանք ինչ է Դե բա պետք է հասկանանք ինչպես է, օրինակ դուք չեք ուզում մենք հասկանանք, թե ոնց է տեղի ունեցել։ Չէ, օրինակ, չէ, ամբողջությամբ չի տվել, ամբողջությամբ չի տվել։ Օրինակ պետք է հասկանալ երիտթուրքերը ոնց եկան իշխանության։ Էս իմ կարծիքն եմ ասում, ինչ ասում, հանկարծ չվերագրեք ինչ որ մեկ։ Իմ կարծիքն եմ ասում, իմ ընկալմամբ պետք է հասկանալ երիտթուրքերը ոնց եկան իշխանության։ Դաշնակցությունը ոնց օգնեց երիտթուրքերին գալ իշխանության, ցեղասպանությունը կատարելուց անմիջապես առաջ։ Մեծ կապ ունի, պետք է հասկանալ, մեր պատմությունն է, չէ, ժողովուրդ ջան։ Ոնց ինչ կապ ունի։ Երիտթուրքերին իշխանություն բերեց Դաշնակցությունը։ Դուք չգիտեք, ձեր համար նորություն է։ Ձեր համար նորություն է դա։ Դե տեսեք, բա տեսեք, բա հետո էլ ասում եք, օգնեց, չեմ ասում ամբողջությամբ ինքը արեց, բայց միանշանակ է, որ օգնեց, բայց իմ համար զարմանալի չի, որ չգիտեք, հենց դրա համար եմ ասում, պետք է ուսումնասիրենք ու խոսենք այդ մասին, որտեվ այո, Դաշնակցությունը եղել է երիտթուրքերի, կարելի ասել, կոալիցիոն գործընկերը։ Դաշնակցությունն է եղել այն ուժը հայկական Հայաստանի ներսից, հայերի ներսից այն ուժը, որը որ օգնել, աջակցել է երիտթուրքերին Օսմանյան Թուրքիայում հասնել։ Դա ինչ է տալու, պարոն Ալեքսանյան, Դե, ես դա ինչ է տալու, Ժողովուրդ ջան, մեր պատմություն չէ, մեր որ ուզենային կասեցնել, վաղուց կկասեցնենք, չէ, ընդհանրապես պետք չի կասեցնել, ով ասում պետք է Պարոն կասեցնել։ Ալեքսանյան, դուք երբ-անից եք ստանձնել Վարդան Ղուկասյանի շահերի պաշտպանությունը։ Ես առհասարակ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների իրավունքների պաշտպանությամբ նաև որոշակի առումով զբաղվելու գործառույթներ ու լիազորություններ ունեմ, որը ստանձնել եմ ազգային ժողով, ազգային ժողով։ Դե հիմա Վարդան Ղուկասյան, իհարկե։ Բա մարդ ասում է, որ Սերժ Սարգսյանը ուզում է իրան ու իր ընտանիքի նկատմամբ մահափորձ, բա չանհանգստանամ։ Ոնց չի ասում։ Ուղիղ անուն չի։ Ասում է։ Սերժ Սարգսյանի անունը։ Հիմա որ միացնեմ։ Ներողություն կխնդրեք։ Դե ոնց չէ, դե որ չէ, ուրեմն չէ։ Վարդանկի ֆանատը չէ, պարոն Ալեքսանյան, որ ծոցագրպանում Ծոցագրպանում հեռախոս եմ պահում։ Հեռախոսում կա նաև հեռախոս։ Դե հենց հիմա չէ, կարամ ուղղակի search անեմ։ Հեռախոսումը ցավոք սրտի կա նաև ընդդիմադիր լրատվականների մի շարք էջ։ Իրավական կառույցները պաշտպանությունը ստանձնելու են Գյումրու քաղաքապետը։ Ես հույս ունեմ, որ այո։ Իհարկե։ Բայց դուք եք Վարդան Ղուկասյանին թալանչի, մարդասպան։ Ասում եք իր տեղը բանտում։ Դե եւ հիմա ամեն մի թալանչու պետք է սպանել կամ ընտանիքին պետք է սպանել։ Ժողովուրդ ջան, էս ինչ եք ասում։ Ժողովրդավարական երկիր է Հայաստանի Հանրապետությունը։ Ես չգիտեմ, մարդը հրապարակային հայտարարություն անում, կարծում եմ դա պետք է հետ, բայց 7 տարին ինչ կապ ունի, մի ամսվա հայտարարություն է, ժողովուրդ ջան։ Դե հիմա ես ինչ անեմ, որ նոր է անում։ Մի վայրկյան, հեսա ես կփորձեմ գտնել, բայց վստահ եմ, որ դուք եք կգտնեք, եթե ուզենաք։ Վայ։ Դե ժողովուրդ, տնեց եք ասում, ոնց որ թե բան էր, ես էի Վարդան Ղուկասյանի, Հրապարակ օրաթերթը ինձ նենց է բաներ անում, ոնց որ դուք չէիք հարգել Հրապարակ օրաթերթ, որ գրել էիք ընտրություններից առաջ ՔՊ-ի ներքին հարցումներով Սալիկ Մինասյանը չորրորդ։ Երբեք չի ունեցել ՔՊ ներքին հարցում, որ Սալիկ Մինասյանը չլինի առաջին։ Դե ինչ։ Ինչը տեսաք, 17,000 ռեկորդային ձայնը տեսաք, տեսաք ով է չորրորդը։ Ասենք ակնհայտ ֆեյքը տպել եք, մի հատ էլ ասում եք բան։ Ու պրիտոմ ՔՊ-ի ներքին հարցումներով չեք գրել, օրինակ Դաշնակցության ներքին հարցումներով։ Այդ ձայները գիտենք ինչպես են հավաքվում։ Ինչպես են հավաքվում, ինչպես են հավաքվում, ինչ վարչական ռեսուրս։ Մի օրինակ, որ ծերանոցի ծերերին ստիպողաբար տանում էին Մարտուն Գրիգորյանի համար քվեարկելու։ Այո, այո, այդ ծերերը Մարտուն Գրիգորյանի համար մասնակցում էին ու ՀԺ-ից Հերմինեներ, չէ՞ որ լուսաբանեց, այո, ձեր գործընկեր լրագրողն է գնաց այդ ծերերին հարցրեց, ասեց, ձեզ ում են ասել, որ քվեարկեք, ու այդ ծերը ասեց, որ Մարտուն Գրիգորյանին է։ Տեղեկություններ կան, որ Վիվառոյի Վիգենի միջոցով ինչ-որ ընտրակաշառքի մեխանիզմներ մամուլում, սոցցանցերում այդ Սոցցանցերում չի, չէ, եկեք ճշմարտությունը ասենք։ Ընդդիմադիր ամենա հետաքրքիր ֆեյքերից մեկը, որը հիմա վերանվանվել է, կարծեմ այդ ֆեյքը վարելու համար ժամանակին մի քանի հոգի ձերբակալվել էր։ Եթե չեք հիշում, եթե չեք հիշում, ես ձեզ կարամ հիշեցնեմ, եթե չեմ սխալվում, Սաղաթելյան Արիկենք էին ձերբակալվել այդ կոնկրետ այդ ֆեյքը վարելու համար։ Հիմա այդ ֆեյքը ուղղակի անվանափոխվել է։ Ես ուրիշ ֆեյք էր, հիմա կարծում եմ իմ տպավորությամբ այդ ֆեյքը ուղղակի անվանափոխվել է ու նույն մարդիկ են իմ ընկալմամբ վարում, ովքեր այն անգամ գուցե չբացահայտվեցին, ու այդ կոնկրետ ֆեյքը, որ ՔՊ-ն ընտրակաշառք է բաժանում, հազար ներողություն էլի, հազար ներողություն, այդ կատարյալ աբսուրդը ուղղակի մի բերեք բան արեք, մարդկանց բան գցեք։ Եթե ինչ որ մեկը տենց պնդում անում մարդ իրա դեմքով, ով պատրաստ է այդ պնդումը անի իրա դեմքով, ով պատրաստ է ակնարկում, ասում եմ, կա մարդ, ով այդ պնդումը կանի, մենք իրա հետ կգնանք դատարան ու կապացուցենք։ Պարոն Ալեքսանյան, համաձայն Համաձայն եք, որ ասենք Հիմա ես ասում եմ Հրապարակ օրաթերթն է, դե հիմա բա կարող է Հրապարակ օրաթերթն է իրականում Վիվարոյի հաշիվներով գումար լիցքավորել, որ Վարդան Ղուկասյանին ընտրեն։ Դե բա դե ասում եք դժվար է ապացուցել, ասում եմ թող ինչ որ մեկը այդ պնդումը անի, որ մենք է բան անենք։ Հիմա ո՞նց ենք մենք ապացուցում, որ Կարեն Սիմոնյանի թիմը ընտրակաշառք է բաժանել։ Զապիսներով մարդիկ բերան բերան ասում են, փող կֆռա, մեզի նենց այնպես մարդիկ են։ Մյուսները չունեն, հիմա ասենք մյուս թեկնածուները։ Ժողովուրդ ջան, մեզ ընտրակաշառք բաժանելու մեջ մեղադրելը աշխարհի ամենավերջին անբարոյականությունն է, որտեղ մենք երբեք կյանքի եւ ոչ մի պարագայում մեզ թույլ չենք տվել եւ թույլ չենք տա ընտրակաշառք բաժանել, որտեղ մենք ունենք արժեհամակարգային խիստ տարանջատում, թե Վարդանիկից, որ ընտրողներին ինչ քֆուր ասես տալիս էր, այդ զապիսներով հայտնի, թե այս քոչարյանական մյուս խմբավորումից Կարեն Սիմոնյանի ձեռամբ գործող, որը որ մարդկանց ասում էր մեզ համար կարևոր չէ թե ինչ ում են, իրանց այնց մարդիկ են մեզ պետք, որ կարևոր չի թե ում կուզենան, այնքան որ իրանց փող տա։ Որ գաղտնալսեն ինչ կգտնեն, որ գաղտնալսեն այդ մարդկանց հասցեին, փող բաժանող մարդկանց հասցեին մենակ մի 10 հարգանի հայհոյանք կարող է գտնեն, ուրիշ բան չեն կարող գտնել։ Միանշանակ եմ ձեզ պնդում, ուրիշ բան չեն կարող գտնել։ Այդ փող բաժանած, ընտրողների նկատմամբ հայհոյանքներ կիրառած, եւ որ իշխանություն չլինի, ինչ, Փայլակ ջան, անկեղծ դուք գյումրեցի, դուք գյումրուց եք, չէ՞։ Սկանդալային ձայնագրություններ հայտնվեն։ Թող հայտնվեն, ես ընդհանրապես դեմ չեմ։ Ես գյումրեցի եմ։ Դուք գյումրեցի եք։ Դուք լսել եք որևիցե գյումրեցուց նման բան, որ ԿՊ-ն կաշառք է բաժանում։ Չէ։ Շնորհակալություն, շնորհակալություն ազնվության համար, ուրիշ բան չեմ ասում։ Պարոն Ալեքսանյան, Տելեգրամյան ալիքներում տեղեկատվություն է տարածվում, որ ընդդիմությունը պատրաստում է այսպես քաոսային իրավիճակ ու նաև տեղեկատվական դաշտում։ Այսօրվա դեպքերը ազգային ժողովում կարող ենք ենթադրել, որ դրա նախօրեին։ Ենթադրաբար, շատ միանշանակ է, երեկ այդ հրապարակումը եղավ մամուլում, որ նմանատիպ բան է նախապատրաստվում, այսօր սինխրոնացված կերպով ազգային ժողովում լարեցին ու սրեցին իրավիճակը, նույնը փորձեցին անել նաև Երևանի քաղաքապետարանում ու լրիվ ակնհայտ է, որ այս ուղղությամբ քայլեր են ինչ-որ ձեռնարկում։ Տելեգրամյան ալիքներից մեկը արտատպել էին մյուս լրատվամիջոցները։ Իշխանական։ Չգիտեմ ինչքանով իշխանական, ինչքանով չէ, ինչքան ես եմ։ Իսկ այդ տելեգրամյան ալիքը անունն է։ Եթե չեմ սխալվում, Բաղրամյան 26-ն էր գրել։ Հա, բան է, այն խիստ տարբերվում է այդ ալիքը մյուս տելեգրամյան ալիքներից, օրինակ այն մի հատ ինչ կար, այն որ նախընտրական շրջանում բոլոր ընդդիմադիր լրատվականները անխտիր ցիտում էին, այն ինչ էր, մեդիա, չէ, ինչ է, Մեդիապորտ, այն որ բացարձակ ստերի տեզերքի չեմպիոն էր ուղղակի, հա դե չկա, բայց նկատեմ խիստ տարբերվում է օրինակ այդ ընդդիմադիր լրատվականների ցիտած տելեգրամյան ալիքներից նրանով, որ սովորաբար արժանահավատ տեղեկատվություններ ա տպում։ Որ իշխանամերժ է համար։ Չէ, որ բացարձակ ճշմարտություններ ա սովորաբար տպում։ Զուտ Մեդիապորտը հիշում եք, ժողովուրդ ջան, ձեր բոլորի լրատվականները համարյա արտատպում էին Մեդիապորտ։ Դուք հիշում եք ինչ ստեր էր տպվում այնտեղ։ Ու հիմա բան եք անում, բա իշխանական։ Հա, իշխանական։ Եթե իշխանական էլ լինի, եթե իշխանամերձ էլ լինի, այդ վատ բան չի լրատվականի հասցեին։ Ձեզ անկեղծ եմ ասում, որտեվ իշխանամերձ լրատվականները Մեդիապորտ չեն արտատպել։ Շնորհակալություն։